Ոչ մեր բարոն падգամավորների ոգևորությանը եւ բարև ձեզ։ Խնդրում եմ նախապատրաստվել գրանցման։ Գրանցում։ Գրանցվել են 108 պատգամավոր, քվորում կա, սկսում ենք մեր աշխատանքները։ Հարգելի գործընկերներ, այժմ կազմակերպում ենք 3 քննարկված հարցերի քվեարկությունները։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորների 1/3-ի նախաձեռնությամբ ներկայացված Հայաստանի Հանրապետության գազամատակարարման համակարգի գործունեությունն ուսումնասիրող ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու մասին, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը, 3-րդ մաս, 89-րդ հարց։ Վարման կարգի վերաբերյալ Լևոն Զուրաբյան։ Լևոն Զուրաբյանի խոսափողը միացրեք։ Որովհետև դուք հնարավորություն չեք տալի, որ միացեն։ Դուք գործ ունեք միացնելու անջատել, իրենք կմիացնեն։ Քարտուղարյանը խնդրում է Լևոն Զուրաբյանը խոսափողը միացնել։ Համեցեք, պարոն Զուրաբյան։ Այս հարցով բուրըն քննարկումներից հետո Հայ ազգային կոնգրեսի խմբակցությունը արձանագրում է, որ գազի բնագավառում այս ուսումնասիրության հետ կապված մեր նախաձեռնությունը, 4 խմբակցության նախաձեռնությունը, ըստ էության պսակվել է հաջողությամբ, և մենք մեկ վերապահումով, կարևոր վերապահումով, որը վերաբերվում է դռնփակ նիստերին, այնուամենայնիվ ընդունում ենք, որ ստեղծված է մի գործիք, որը թույլ կտա մեզ ուսումնասիրել ճշմարտությունը այս հարցում, և մենք քննարկելու ենք կողմ, ինչպես նաև անմիջապես հայտնում ենք, որ մասնակցելու ենք այս հանձնաժողովի աշխատանքներին։ Էրա Զորաբյան, Վարման կարգի վերաբերյալ։ Շնորհակալություն, ես եւս չեմ թաքցնում, մեր խմբակցությունում եւս հարցի վերաբերյալ լուրջ քննարկումներ են տեղի ունեցել, այո, Բարգավաճ Հայաստանը բավականին ակտիվորեն կմասնակցի այս հանձնաժողովի աշխատանքներին, բայց քանի որ կրկնում եմ, չեմ թաքցնում, մենք ունենք այդուհանդերձ որոշակի զգուշավորություն եւ մտահոգություն իրական նպատակների հետ կապված, Բարգավաճ Հայաստանը կքվեարկի ձեռնպահ։ Ես զարմանում ձեր վրա, դուք առաջարկում եք, ձեր բոլոր առաջարկները մենք ընդունում ենք, հետո ձեռնպահ եք քվեարկում։ Քվեարկություն։ Կոմ 74 դեմ 3 Կոմ 75 դեմ 3 ձեռնպահ 30 որոշումը ընդունվել է։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Աղվան Վարդանյանի, Արծվիկ Մինասյանի և Արմեն Ռուստումյանի կողմից ներկայացված Նայիրիթ Գործարյան փակ բաժնետիրական ընկերության մասնավորեցման, ստանդարտ վարկային պարտավորությունների և անհրաժեշտ ծավալով տնտեսական գործունեություն չիրականացնելու պատճառները ուսումնասիրող Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու մասին որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը, 3-րդ մաս, 18-րդ հարց, Վարման կարգի վերաբերյալ Աղման Վարդանյան։ Պարոն Աբրահամյան, ես ուղղակցությունը 20 րոպեն միջում եմ խնդրում քվեարկությունից առաջ։ 20 րոպեն միջում։